Չէ՞ Սյունիքին, մարզին, կապանին, ստեղ ընդեղին հղում անեք, էլի։ Ասենք այդ հղումների բանն էլ տեսանք, ճակատագիրն էլ տեսանք։ Այդ որ ասում եք, բան դե ապացուցեք, ապացուցեցինք։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի թալանը ապացուցեցինք, հիմնավորեցինք։ Դուք ձեզ տենց փառավորված եք զգում, որ այդ կոպեկների հետևից եկել եք հայտնվել այս դալիճում ու բաներ եք խոսում, հիստերիկ կրիզի նոպաներ եք ցույց տալիս։ Դուք ուրեմն մյուս անգամ եկեք, ձեզ տանեմ, էսա կասեի, հա, մյատ դուք հանգստացեք, մյուս անգամ այդ բառապաշարով չկրկնեք, ինչ որ պետքա։ Շնորհակալություն։ Լռություն։ Պարոն Կոնջերյան, մի րոպե։ Ներողություն, մի րոպե։ Մի րոպե, Տիկին Քյուրեղյան։ Հələ մի րոպե։ Միրոպե, զուտ վարման կարգով, ուզում եմ մի բան հասկանամ, էլի։ Միրոպե, վարման կարգով հարց ունեմ, նորմալ է, որ ամեն անգամ, կամ բավականին հաճախակի, ինչ-որ նմանատիպ մի բան է լինում, վերացվում է ձեզ կրտուկի, փոխադարձ վիրավորանքի, եվ այլ, հետո մեր քաղաքացիները ասում են, որ ազգային ժողովը ինչ մակարդակի է իջել, զուտ վարման կարգ, բովանդակությանը որևիցե մեկիդ ասացի չեմ արադառնում։ Սա նորմալ է համարում, ուզում եմ հասկանամ։ Եթե ոչ, մի ռոպե էլի, եթե ոչ, ապա տեղից բղավելես, որն է, եթե ոչ, ապա տեղից խոսելը, որն է, ես բոլորին եմ սա ասում։ Իսկ մի ասեք ես, որ կողմնայում էլի, վերջացեք այդ տեղից խոսալը, խոսում եմ տեղից չխոսալու մասին, գնացել նստել եք, հետևը զրուցում եք, հետո ընդից ինձ ասում եք այն կողմնայի, հլա եկեք ձեր տեղը նստեք։ Ասում եմ եկեք ձեր տեղը նստեք, չի լսվում, հեռու եք։ Չի կարելի տեղից բղավել, վարման կարգով եմ ասում, բովանդակությունը թողնում եմ ձեզ, վարման կարգով, տեղից ոչ մեկ չի խոսում, ես կողմին էլ եմ ասում։ Շնորհակալություն։ Վերադառնում ենք հարց ու պատասխանին, օրենքով նախատեսված Հայաստանի